Հաղություն ձեզ իմ եղբայրներ, քույրեր, սրտանց փառավորենք Աստծո անունը իրեն մեծ սիրով ողորմության համար, որ իր որդին չխնայեց, մեզի համար անուշահոտ պատարագ զոհ ուղարկեց, և մեզի կնեց միգվաճ հարաշխարից, որ սատանայի կամքը կատարելով ապրել ենք մինչև այն պահ, որ Քրիստոսը մեզ կանչեց, ում սիրտը փշրվեց Աստծո առաջ, նրանք աբաշխարեցին, դարձի եկան և ունեցան հավիտենական կյանք. Բայց մեծամասնությունը սիրելն էր, ես աշխարհի մասշտաբով եմ ասում, ապրում են տկարության մեջ, հոգևոր են, բայց տկարության մեջ են ապրում, առանց ըմբռնումի, շարունակելով ապրել աստվածպաշտությունից անկախ, քո ուզած կյանքով, աշխարհի աբականության ու քո սրտի կամակորության, հպարտության, պղծության, չագերտավոր կյանքով։ Սիրելներ, սա շատ վտանգավոր է, մարդու միտքը ունայնության մեջ է, ունայնացած է, դատարկություն է լեցված մարդու միտքը և դատարկությունով էլ ընտանում է։ Ես մեկ համար եմ ուզում ասել ամփոփ ձևով, Սաղմոսի 51:5, որ յուրականչուրս հասկանանք սիրելներ, որ այս ճշմարտությունը շատ կարևոր է, որ Աստված յուրականչուրիս ասում է, որ մենք բոլորս է հասկանանք, անընդյունով ծնվա ես, իմ մորս որով այնեն, մեղքով հեղիացա։ Յուրականչուր մարդ պետք է իմանա, որ մենք անօրինությունով ենք ծնվել, հղիացել մեր մոր որովայնի արգանդի մեջ։ Դրա համար պետք է ազատագրում, այստեղ ոչ թե մեղքերն է թվում, թե ինչ մեղքեր ունեն մարդիկ։ Մենք պետք է հասկանանք, որ անօրինությունով ենք ծնվել, մեղքով ենք հղիացել։ Եվ յուրականչուր մարդ պետք ունի դարձի գալու և աբաշխարելու, մեղքերը անավադության հետևանքն է, որ Աստծո հանդեպ անավադությունը կա մարդու մեջ, և մեղքերի անավադության ընթացքը կատարվում է մեղքեր, որ արդյունքն է անավադության։ Բայց Աստված իր սերը ցույցնեց մեզի, ստեղծած զավակներին, որպեսզի իրենց զավակները հասկանան և լիարժեք ընդունելով իմ ճանապարհները, սպաղողները երջանիկ կլինեն։ Խրատիմը դիգերեք ու իմաստուն եղեք սանիկա մի մերժեք, որ առագած կրկի 8-րդ գլուխ 32-33 համարները մեզի բացատրում է։ Սիրելներ, շատ կարևոր է ձեր միտքը կենտրոնացրեք Աստծո խոսքին։ Ես նույնպես եմ ասում է, իմ ճանապարհները, սպաղողները երջանիկ կլինեն։ Երջանկությունը ճանապարհ սպաղողների մեջ է, Աստծո ճանապարհները սպաղողների։ Ուրիշ երջանկությունը երկրի վրա, ամուսնական երջանկություն կա, փողի երջանկություն կա, բնակավանի շինելու երջանկություն կա և այլն, բայց դրանք բոլորը փուճ են, ժամանակավոր են, ունայն են, դատարկություն է։ Դրանք բոլորը վերջանալու են շուտով և այլևս չի հիշվելու։ Սիրելներ, Եբրայեցի 7-րդ գլուխ շատ կարևոր է ասում Աստված առաքյալի միջոցով, որպեսզի մենք հասկանանք յուրականչուր սել, կներեք Երեմիայի, որ մենք գիտակցենք ամեք սել հասկանալով, ինչ է ասում այս գեղեցիկ խոսքերը յուրականչուրիս համար, մեզի խրատի համար է, որպեսզի մենք խրատ առնենք։ Աստվածաշունչը, ովքեր հեռու են Աստվածաշնչից, նրանք մտքի
դատարկության մեջ են, մտքի դատարկության մեջ են, դրա համար սիրելն էր, մարդիկ ապրում են անկախ Աստծուց, չիտենալով, որ նրանք մահվան ճանապարհ են ընտրել։ Բայց ես անոնց հետևյալը հրամայեցի ու ասեցի, իմ ձայնից մտի գրեք, ես ձեզի Աստված զլամ և դու ինձի ժողովուրդ եղեք։ Ձեզի հրամայվածի ճանապարհների մեջ քայլեցեք, որպեսզի ձեզի աղեք լինի, բայց անոնք մտիկ չրեցին և ագաժները չխոնարեցրեցին, հապա իրենց չար սրտի կամակուրությունով ու իրենց խորհուրդների հետևելով ետ գնացին, հեռացան ոչ թե առաջ, այսին առաջ աբաշխարության Աստծուն ընդունելու։ Սիրելիներ, շատ կարևոր է, որ մարդիկ հետ գնացին, այսինքն չընտունեցին Աստված պաշտությունը, Քրիստոս ձողը խաչի վրա։ Ես նորից եմ ասում, այս ամենը վերաբերում է տգարության մեջ ապրող հոգիներին, որոնք կոչվում են հավատացյալ, եկեղեցու մեջ են, տգար են, չեն խրատվում, չեն ընդունում ճշմարտությունը, չեն դարձի գալիս և իրենց մտքի ունայնության մեջ են ման գալիս։ Սիրելիներ, Երեմիա մարգարության 32-33 խոսքը, 32-րդ գլուխ 33 խոսք, ասում է, ինձի կրնակ դարձուցին, ոչ թե երես, անոնց սովորեցրեցի կանուխ, բայց անոնք մտիկ չրեցին ու խրատս չընդունեցին։ Գիտեք, ինչ ցավալի է, մեր կյանքի համար է ցավալի, ես նորից եմ ասում, ես էլ ձեզի նման, եթե ուշադրություն չդարձնեմ Աստծո խոսքին, չդևեմ Աստծո խոսքին և Աստծո խոսքի վրա չմտածեմ և իմ հայացքը չուղեմ Աստծոն երկինքի արկայություն, ես է կնմանվեմ այն օգիներին, որոնք որ կորստի ճանապարհը բռնել են։ Այն, որ հաստատուն կեցած է, զգուշանա, որ չընկնի։ Ավետարանը այդպես է ասում։ Նորեն Աստված հայտնեց Երեմիա մարգարության 21:8 Ելի ժողովրդին հայտնեց, Տերը այսպես կսե, ես ձեր առջև կդնեմ կյանքի ճամպան ու մահվան ճամպան, կյանքի ճամպան և մահվան ճամպան։ Աստված մարդուն զգուշացնում է, մարդու զգուշացնելու նման չէ։ Աստված որ ասում են, նրա խոսքը վճռական է, վճռական է, բայց սիրով լեցված է, շատ անգամ Աստված մարդուն ասում է, խրատում է, ուրիշի միջոցով է հայտնում և այլն, որպեսզի մի գուցե մի օր մարդը ընդունելով դարձի գա։ Երկրորդ օրինաց 30:20 պատվիրում եմ քեզ, կյանքը ընտրե, սա լրացուցի չի ասում, պատվիրում եմ քեզ, կյանքը ընտրե, հուշում եմ ես, որպեսի մենք ի վերջո ունայնությունից, դատարկաբանությունից արթնանանք, սա ամենը քո օգուտի համար է, Հոբի 5:27 գրված է, որ քու օգուտի համար ճանչեցիր նրան։ Աստծուն օգուտ չկա, որ մենք դարձի գանք։ Ուղղակի Աստծո ստեղծած ժողովուրդն ենք։ Աստված ուզում է, որ այս ստեղծած ժողովուրդը ընդունեն նրան։ Բայց օգուտը մերն է։ Գործ կարակելոցում հայտնում է 17:30-ում։ Աստված ձեր բոլորի տգիտությունները կողքի է դնում։ Ինչպիսի սեր է ցուցաբերում Աստված յուրականչուրիս համար և կանչում է աբաշխարության, կողքի է դնում, անտեսում է, որպեսզի մարդը կարողանա աբաշխարել։ Աստված անկեղծ է, անկոմնակալ է, սիրով և ճշմարտությունով լեցուն։
Աստված յուրականչուր մարդու համար փրկություն է ուզում։ Երեմիա մարգարության 18-րդ գլուխ 23 խոսքում այս գրված է. «Միտի ես անբարիշտին մեռնելը կուզեմ, կսե Տերը, չէ որ կուզեմ անիկայիս ճանապարհեն դառնա ու ապրի»։ Աստված ուզում է մարդուն դարձի գալը, ճանապարհեն դառնա և ապրի։ Սիրելիներ, միտե նրա հարավերը ընդունողներին ուրախություն չի պարուրում։ Միտե Աստծո ձայնը մերժել քեզի ուրախություն է բերելու, տրտմությունն է պատելու քեզ, հուսահատությունը, և շատերն էլ իրենց կյանքին վերջ են տալիս սատանայի թելադրանքով, որ դու անկարող ես մաքուր լինել, սուրբ լինել։ Սիրելիներ, մի լսեք սատանայի բոլոր համոզմունքներին, կորստյան ճանապարհի մեջ գտնվող հոգիներին Քրիստոսի խաչին քարոզությունը հիմարություն է թվում։ Ես նորից եմ ասում, կորստյան ճանապարհի մեջ գտնվող հոգիներին Քրիստոսի խաչի քարոզությունը հիմարություն է թվում, առաջի կորինթացից 1:18։ Մինչև երբ պիտի մնանք այդ պարագայի մեջ կամ այդ կարգավիճակի մեջ, որովհետև մենք մեր կեսվածքով ուրախացնում ենք հակառակորդին, ուրախացնում ենք և տրտմեցնում ենք Աստծոն, որ հակառակորդը շուտով դժողքի մեջ տանջվելու է հավիտյանս հավիտենից, բայց Քրիստոսը և իրեն թագավորությունը հավիտյան է, որ ուրախացնելու յուրականչուր փրկված մարդուն։ Երեմիա մարգարության 3:17-ում այսպես է գրված. «Այն ադեն, Երուսաղեմի տիրոջ ատորը պետք է անվանես, եթե ընդունես նրան, ու բոլոր ազգերը տիրոջ անվան համար Երուսաղեմ պետք է հավաքվին, անկամ մալ իրեն չարգ սրդի կամակորությունով պիտի չգնան, պիտի չհետևեն, պիտի չերտան»։ Սիրելիներ, դա վերջի պահն է, որ արդեն իսկ կայանալու է հափշտակությունը։ Այն պատրաստ հոգիները, Երուսաղեմ ի նկատի ունի հավատացյալ ժողովուրդը, հավատքի ժողովուրդը, որ նրանք արդեն մաքրության սրբության մեջ կանգնած Աստծոն ձեռքերը պետք է պարզեն երկինք և կանչեն ամեն եկուր Տեր Հիսուս։ Միտե հիանալի չէ այդ պահը, և ուրախությունը միայն կարող են զգալ այն հոգիները, որոնք պատրաստվում են և պատրաստ են։ Արագած 14:8-ում գրված է. «Խելացի մարդու իմաստությունը իր ճանապարհը հասկանալն է»։ Եթե մենք համարում ենք մեզի խելացի, հասկացող, ըմբռնող, ջոգող անգամ, սիրելիներ, արագած գիրքը ասում է. «Խելացի մարդու իմաստությունը իր ճանապարհը հասկանալն է»։ Այդ մարդիկ, որ կորստյան ճանապարհի մեջ են, միտե նրանք կարող են խելացի անվանվել։ Նրանք են խելացի, ովքեր ընդունում են Աստծո կանչը, Աստծո պատվերը, որովհետև Աստված մարդուն ուղիղ ստեղծեց, բայց անոնք շատ հնարներ փնտրեցին, Ժողովող 7:29։ Այդ հնարները տանում են մարդուն կորուստ, տանում են հավիտենական դատաստան, դժողք, որ մի քանի բարերով կարող է կարելի անվանել, որը Աստվածաշնչի մեջ կա։ Մենք պետք է հասկանանք, սիրելիներ, հարց է առաջանում. Միտե մարդը աստուզմե արտար կրնա ալլալ։ Միտե մարդը աստուզմե արտար կրնա ալլալ։ Հոբի 4:17։ Մարդիկ մտածում են, որ նրանք խելացի են, մարդու միտքը ապականված է,
Դրա համար էլ Աստված ճշմարիտ է, բոլոր մարդիկ սուտ։ Դա ասում է Ռոմայեցի 3:4-ը, 3-րդ գլուխ 4-րդ խոսք։ Աստված ճշմարիտ է, եւ բոլոր ստեղծագործությունը սուտ են։ Ես էլ ձեզի հետ միասին։ Որովհետև ես նույն եմ ասում, մենք մեղքով ենք հղիած եւ անօրինություններով ծնվանք։ Եվ դա կոչվում է սուտ։ Որովհետև Սաղմոս Եսայա 40:17-ում այսպես է ասում. Բոլոր ազգերը անոր աղջե ոչնչի պես, ոչնչի սպագաս ունայնություն կհամարվեն։ Բոլոր ազգերը։ Ինչի համար է կոչվում ունայնություն, դատարկություն, ոչնչություն, ոչ մի բանի պիտանի չէ։ Որովհետև մարդ ու ներսը ծնված օրվանից բնակվում է մեղքը, Ադամից ենք ժառանգել։ Հիմա այդ մեղքը, որ մարդկանց մեջ կա, դա պատճառ է հանդիսանում, կանգնած է քու բերանի առջև, որ քո աղոթքը լսելի չդառնա Աստծուն։ Եսայի մարգարության 59:2. Բայց ձեր և ձեր Աստծո առջև բաժանում ձգողը ձեր անօրինությունները եղան։ Ձեր մեղքերը անոր երեսը ձեզ մեջ ծածկեց, որ չլսե։ Հասկացանք, չէ՞, ինչ որ ես ասում էի։ Ավետարանի խոսքով եմ ասում։ Աստծո վրա անավատությունը Քաղցկեղի հիվանդությունից ավելի մահաբեր է, սիրելիներ։ Ելկա, բայց եզակի դեղամիջոց ելկա։ Անավատության կապերը թելերը կտրելն է։ Ելկը դա է, միջոցը դա է, որ հավատքով անիրավության թելերը, կապերը կտրենք։ Եվ չդևենք այն մեր մտքի ունայնությունով։ Դրա համար երկրորդ մնացորդ տանց 7-րդ գլուխ 14 խոսքը այսպես է ասում, սիրելիներ։ Երկրորդ մնացորդ տանց 7-րդ գլուխ 14 խոսք։ Իմ անունովս կանչված ժողովուրդը, եթե խոնարհվին աղոտ կնեն, իմ երեսս խնդրեն, իրենց չար ճանապարհներին դառնան, ես ալ երկնքեմ պետք է լսեմ անոնց մեղքերը ներեմ, ու անոնց երկիրնա պիտի բժշկեմ։ Փարթ տիրոջը, սիրելիներ, սա հրաշք է։ Աստված այդքան միջոց է տվել մեզի, որպեսզի մենք դարձիգանք։ Այդ կերպ ասած, Հռոմայեցի 6:13-ում գրված է, ձեր մարմնի անտամները մի ընձայեք անիրավության գործիք մեղքին, հապա Աստծուն ընձայեք, որպես արտարության գործիք ըլլալու Աստծուն։ Այդ է թելերը կտրելը, այդ եղանակով են թելերը կտրում։ Թելերը կտրելուց հետո, երբ որ մենք հավատքով մերժում ենք, մենք պետք է առհամարելով հեռանանք դրանից։ Առաջի Տիմոթեոս 6:11. Բայց դու, ով մարդ Աստծո, առհամարելով հեռացիր, մեղքի մարմնի ցանկություններին մի վերադարձիր, և վերադարձիր Աստված պաշտությանը, արտարությանը, որ իր մեջ ունի հավատք, սեր, համբերություն և հեզություն։ Սա է կարևորը, թե մեր ճանապարհները ինչպես ենք ուղղելու, սիրելիներ։ Ով որ լսելու ականջ ունի, բոլոր եկեղեցիներին, որ հայտնության մեջ Աստված զգուշացրեց, Ասիայի 7 եկեղեցիներին, այնտեղ բոլորի մեջ ասում է, ով որ ականջ ունի, թող լսի։ Հիմա այդ
Ականջը վերաբերում է նաև բոլորիս, որ հիմա մենք լսում ենք Աստծո խոսքը։ Մենք հասկանանք, սիրելիներ, որ մարդիկ իրենց արտարությունով չշարժվեն։ Արտարությունը մեկն է, երկնային արտարությունը։ Բոլոր մարդկային մնացած արտարությունը կեղտոտ փալասի նման է։ Եսայի մարգարեին ասաց Աստված, Եսայի 64:6։ Դրա համար, սիրելիներ, առաջարկում է Աստված առաքյալի բերանով խոսելով. Աղաչում եմ ձեզ Աստծո ողորմությունով, որ ձեր մարմինները ընծայեք Աստծուն որպես կենդանի զոհ, մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, ապա ձեր մտքի նորոգությունով նորոգվեք, որպեսզի քննեք, թե ինչ է Աստծո կամքը, բարի, հաճելի և կատարյալ է։ Ռոմայեցի 12:2 խոսք։ Սիրելիներ, աղաչել կնշանակի նա հասկացել էր, ինչ է նշանակում դատապարտության վայրում գտնվել։ Նա զգում էր դժողքի տանջանքը, որովհետև նա պայքարել էր մեղքի դեմ։ Սա Ռոմայեցի 12-րդ գլուխն է, բայց 8-րդ գլխում ասում է, դատապարտություն չկա Հիսուս Քրիստոսով եղողներին, որոնք մարմնավորապես չեն քայլել։ Հավա Հիսուս Քրիստոսի կյանքի օկու օրենքը մեզ ազատեց մեղքի ու մահվան օրենքեն։ Պողոս առաքյալի երբ որ ինքը պայքարեց և ազատագրվեց մեղքի թակավորությունից, նա զգաց դժողքի տանջանքները, նա զգաց այդ դժվարությունները, նա զգաց այդ բոլոր մթնոլորտը, որ դժողքում տիրում էր, դրա համար նա աղաչում է իրեն հայրական գուտով, որ ձեր մարմինները ընծայեք Աստծուն որպես կենդանի զոհ, սա զգուշացում է։ Սիրելիներ, Գորս Կարակելոցում առաքյալն ասում է, մեր հայրերի Աստվածը առաջունե ձեզի ընդրեց, 22:14-ում է, իրեն կամքը ճանչնաս, այն արտարը տեսնես ու անոր բերանի ձայնը լսես։ Միայն դրանով է, որ պետք է մենք աջենք յուրականչուր ավետարանի խոսքը լսողին և վնասանդվողին։ Թղթերը փառավորվի, շատերը հետաձգում են իրենց ապաշխարությունը, համարելով, որ Աստված հենվում են Աստծո արտարության վրա և համարում են, որ Աստված ողորմած է, ժամանակ իրենց է կփրկի։ Սիրելիներ, Աստծո դատաստանը սրբությունով պետք է լինի, արտարությունով։ Մինչև այդ պահը, ովքեր արտարության մեջ են ապրել, նրանց վերցնելու է։ Առաջներում ինչ եղի, ինչ են արել, կարևորը դարձի գալն է, կարևորը, որ այդ ժամանակ պատրաստ լինեն, այդ պատրաստ լինելու ժամանակը, սիրելիներ, մեծ փորձություններ կան, որոնցով պետք է մարդը փորձվի, եթե այդ փորձություններից ասնի, կյանքի անտարամ պսակը պետք է ընդունի, բայց տկար հոգիները չեն ասնելու, որտեղ նրանք չեն կարող դիմակայել, Աստծուց օգնություն չեն ստանալու, մեթե Աստված չօգնի, որևից է մարմին չի կարող պրծնել, բայց Աստված իրեն ուսացողներին հավատարիմ են նրանք, ովքեր ապրում են ճշմարտության մեջ։ Սիրելիներ, դրա համար էլ առաջի Թեսաղոնիկեցի 2:12-ում այսպես է գրված. Այսպես կորդորենք ձեզի ու կմխի տարենք վկայությունով, որ դուք Աստծո ուզածի պես քայլեք։ Եվ որ մենք ընտանանք այդպես, ինչպես Աստված է ուզում, մեր վերջն է լավ կլինի։ Աստված սիրում է իրեն սիրողներին և իրեն սիրողների համար միշտ ինքը իրեն աշկերով է նայում, պահպանում է, որտև գրված է, ես կսիրեմ զիս սիրողները, զիս սկանուղ պնդրողները զիս կգտնեն։ Մատթեոս ավետարան 21-րդ գլուխ 28-ից մինչև 32 խոսքերը, երկու որդիներ կային, որ հայրը ասաց, գնացեք այգում աշխատեք,
Մեկը ասաց, կգնամ, բայց չգնաց։ Իսկ մյուսը մերժելով հորը, բայց հետո փոշմանեց գնաց։ Եվ Աստծո խոսքը ասում է, երկուսից որը օրը կամ կկատարեց։ Այն, որ մերժել էր, բայց փոշմանեց, նա կատարեց որ կամքը։ Անիմաստ խոստումներին Աստված չի ուզում ուշադրություն դարձնել, որ մենք ասում ենք փառք Աստծու աղոթք ենք անում եւ այլն, բայց մեր սիրտը հեռացած եւ զատված է նրանից։ Դա անհիմն աղոթներ են, որ դու անում ես, նորեն շարունակում ես։ Սիրելիներ, պետք է մենք հնազանդվենք Աստծուն։ Բայց շատերը այսպես են հնազանդվում, այսպես են պաշտում Աստծուն։ Ես մեկի հետ 3 զրուցում էի։ Բավականի ժամանակ էլ ես իրեն հետ ծանոթ եմ, միշտ ասում եմ, որ քեզի փրկության համար սա է պետք, բայց միշտ ինքը դրան քիշելու, բայց ապրում է իրեն ուզած կյանքով։ Ես նրան ասացի, գիտես, Հովանու ավետարանի 3:36-ում համար կա գրված. Խոսքիս հավատացողը, իմ խոսքին հավատացողը, ինձի հավատացողը հավիտենական կյանք ունի, բայց ով որ չի հնազանդվում, կյանք պիտքի չտեսնի։ Չի հնազանդվում, այսինքն քայլ չի անում աբաշխարության, չի զղջում, չի փոշմանում անցյալ կյանքից, նա կյանքը պիտի չտեսնի, Աստծո բարգությունը կուկա նրա վրա։ Չէ հնազանդվել Աստծուն մարդի կամակորության պատճառն է, սիրելիներ։ Ոչ մի բան այլևս պատճառ չկա, կամակոր եք ու սիրտը, չես հնազանդում Աստծուն։ Որդև Հոմայեցի 10:3-ում այսպես է գրված. Աստծո արտարությունը չճանաչելով իրենց արտարությունը հաստատել ուզեցին։ Չճանչեցան, որ հաստատեցին իրենցը, եթե ճանչնան չեն կարող հաստատել, այսինքն են հավատացյալները, որոնք որ հենված են Աստծո արտարության վրա, նրանք ճանաչում են Աստծո արտարությունը, փառք Տիրոջը։ Տեր Հիսուս Քրիստոս ինձ և քեզի համար է աղոտ կրել, որպեսզի հավատքի մեջ մենք հարատևենք ճշմարիտ Աստծոն ապավինելով։ Եվ մենք այն ծաղիններն ենք, որ Քրիստոսը խաչի վրա մեզի համար աղոտեց։ Հովանու ավետարան 7:28-ում գրված, ես ինքնին մեզ եկած չեմ, հապա հայրը, որ զիս խրգեր, ճշմարիտ է։ Այսինքն Քրիստոսը եկել է հոր լսելով և հորը հնազանդվելով։ Եվ ասում է, դուք նրան չեք ճանճնար, ինչի համար, եթե ճանճնանք Աստծոն, Աստծո ասված պաշտությունից, Աստծո ասածից, անկամ մազաչափ աչ կամ ձախ չենք նայի, չենք խոտորվի։ Հովանու ավետարան 10:49-ը, ես ինքնին մեզ չխոսեցա, հապա հայրը, որ զիս խրգեց, ինչ որ պիտի պատմեմ ձեզի, այսինքն Քրիստոսի ասածը հոր պատվերն էր։ Աստծո խոսքի բացակայության դեպքում մարդի կյանքը վերածվում է դժոխքի, պարզապես անիմաստ, վերացական, ժամանակավոր կյանքի է փոխվում։ Դրա համար սիրելիներ, մի օր հանգարծակի պետք է լինի յուրականչուր մարդ, որոնք որ հերո են Աստծոց, հայտնվելով Տեր Հիսուս Քրիստոսի գալուստը, եւ որ Քրիստոսը հայտնվի, այն ժամանակ բոլորս պետք է արդեն իսկ փոշմանենք, ովքեր տկարության մեջ են մնալու։ Երբ
Դադաստանի օրը։ Մի օր կա, որ բոլոր ազգերը եւ ժողովուրդները պետք է մի օր կանգնեն Քրիստոսի առաջ։ Ավետարանն ասում է. Հիմա է ընդունելու ժամանակը, հիմա է փրկության օրը։ Սա շատ կարևոր է, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Սիրելի օգի, ընդունիր Քրիստոսի զոհը խաչի վրա, որ տարապեց ու չարճավետի իր մարմնով մեզի համար, մեր բոլորի համար, որպիսի մեզի փրկե դժոխքից ու մահից։ Եվ Եբրայեցիների թուղթը 3:7-ում ասում է. Երբ որ անոր ձայնը կլսեք, ձեր սրտերը մի խստացրեք։ Այսինքն ես քարոզությունը, որ լսեցիք, եւ իմ եղբայրներս է շատ ընդիշ, առավել քարոզություններ անում, ուսուցումներ են կատարում։ Լսեք Աստծո ձայնը, եւ ձեր սրտերը մի խստացրեք։ Այլ գոս կարակելոց 3:19 աբաշխարեք, մտքից սրդի փոփոխություն ունեցեք առասված, դարձի եկեք։ Ոչ թե արդակնապես, այլ ճշմարտապես, անմնացոց սրդով, Աստծուն ուզածի պես, սրդանց անոր կամքը ընելով, փառավորվի Տերը։ Ես շնորհակալ եմ Տիրոջից իրեն սիրո ողորմության գտության համար, որ անարժաններիս հնարավորություն է տալիս, որ մեր սիրտը կոտրենք Աստծո առաջ եւ ընդունենք բերգության ճանապարհը, ապրենք ճշմարտության մեջ եւ հասնենք իրեն ուզած ասակին Սուրբ Օգու ձեռքով Տիրոջ առջև կանգնելու, ամեն։